Մութ ընկել է ժողովուրդ ջան ու հիմա գանձասալում ենք։ Հեսա ժամերգություն ենք սկսելու։ Չեք պատկերացնի ինչ խաղաղություն է այստեղ։ Մառախուղ, լռություն, խաղաղություն։ Տեսեք ինչ գեղեցիկ է մեր գանձասարը երեկոյան։ Լավ կլինի, որ դուք էլ եկեք այստեղ ուխտի։ Հրաշալի տեղ է։ Այ տեսնում եք, ուխտավորների համար հատուկ սենյակներ կան։ Այսպես փոքրիկ խցել են, որտեղ որ առաջ վանականներն են ապրել։ Ճիշտ է, հիմա մենք չունենք այդքան վանականներ։ Բաց է դուռը։ Այսուտ նախ մի հատ բացնա։ Մութ է այստեղ։ Լույս կա։ Հիմա լույսը կվառեն, ժողովուրդ ջան։ Անցյալ անգամ որ եկել ենք, շնորհակալություն։ Անցյալ անգամ որ եկել ենք, այստեղ ենք, նայեք։ Այստեղ գանձասարի վանքն է։ Այստեղ փոքրիկ այգուպես տարածք է։ Այստեղ խցերն են, հիմա տեսեք։ Դուք էլ կարող եք գալ այստեղ եւ մնալ այստեղ խուցի մեջ։ Տեսեք ինչ պարզ գեղեցիկ մահճակալ։ Ահա։ Ահա մեր հարսակը, հարսուր ջան, շատ գեղեցիկ են։ Ողջույն հարսուր ջան։ Ես ցանկ որ այստեղ եք Արմեն եւ Սամվել մեր սիրելի հավատացյալների հետ եկել եք աղոթքի գանձասար, ուխտի եք եկել ձեր ուխտը նորոգելու եւ ուրախ ենք որ այս պահին վայելում ենք ձեր ներկայությունը եւ փարկասում ենք նաեւ գանձասարից օրհնություն ենք փոխանցում մեր ամբողջ հայության ով որ կտեսնի այս զայնագրությունը։ Մեր ժողովրդի, մեր սիրելի զավակներին եւ հուսանք որ այս զրույցը, այս խոսքը առիթ պիտի լինի, որ այցի գաք գանձասար, այցի գաք Արցախ աշխարհ, ձեր ուխտը նորոգելու եւ որպեսզի միասնավոր այստեղ նաեւ աղոթքի։ Հարսում ջան, կարգը ինչպես է։ Մեր հայրենիները կան եւ այստեղ շնչեն գանձասարի օդը, վայելեն գանձասարի այս գեղեցկությունը, բնությունը եւ ամենակարևորը ստանան տիրոջ օրհնությունը այս Սուրբ Խաչի ներքո ուր 100 ամյակներ շարունակ 800 տարի անընդ մեջ ողանջել են գանձասարի զանգերը եւ այսօր են ողանջում են, այսօր են աղոթքը հնչում այստեղ եւ ուզում եմ ուրախություն բոլորիդ ասել, որ այս դժվարին օրերին եկեղեցին հատկապես կիրակի օրերին պատարակին լեփլեցում է։ Այ շատ ուրախացրեց, Փառք Աստծո, Արծու ջան։ Մեր ժողովուրդը կամաց-կամաց դարձի է գալիս, հոգեոր անդունդից վեր է հառնում, բարձրանում է եւ սա բավական հուսադրող է եւ ուզում եմ վստահեցնել բոլորին, որ մենք միայն ու միայն հաղթանակների մասին պիտի խոսենք ու հավատանք, որ հաղթելու ենք, որպեսզի հաղթենք։ Ամեն։ Հաղթելու Քրիստոսով, այո, Աստծո հաղթենք, այո։ Եվ կհաղթենք եւ այդ հաղթանակը, ինչպես որ նախկին հաղթանակները ոմանք իրենց վերագրեցին։ Այո, չի կարելի նման բան անել։ Եվ հաղթանակները Արյան գնով մենք ձեր բերեցի, բայց Աստված իր օրհնությունը բերեց, որ մենք հաղթանակներ ունեցանք, բայց ոմանք ցավոք սրտի այդ հաղթանակների իրենց անձին վերագրեցին, որ դրանք պաշտության ձև։ Այո։ Եվ երի Աստված մեզ հաղթանակ կբարգեւի, հաղթանակներ կունենանք, բայց վայ այն մարդուն, ով այդ հաղթանակը կամ հաղթանակները իրեն կվերագրի։ Այո։ Կնշանակի, որ նորանոր պատիժներ պիտի հասցնի Աստված մեզ, մենք պիտի խոնարհաբար, այսինքն ոչ պետք է ուշանանք, ոչ էլ շտապենք։ Այո։ Եվ ուշանալու համար է Աստված պատժում եւ շտապելու համար։ Միշտ է։ Մենք պիտի համընդհանց քայլերով Աստծո օրհնությամբ փորձենք կառնակարգել մեր ազգային կյանքը, մեր մտածողությունը, մեր գործը եւ ամեն ինչ փորձենք Աստծո պարգեված յուրաքանչյուր օրը ապրել Աստծո իսկ փառքի համար, մեր հայրենիքի բարգավաճման համար, մեր հայրենիքի պայծառության համար եւ ամենակարևորը սիրենք ու պաշտենք միմյանց, մենք որպես հայկի զավակներ։ Ամեն հարսուր ջան, լսում եք Վարդապետի խոսքը, ժողովուրդ ջան, չի կարելի հաղթանակները վերագրել սեփական անձին, այլ ամեն ինչի համար փարտանք Աստծուն։ Պաշտենք Աստծուն, սիրենք մեկս մյուսից եւ կտեսնենք, թե ինչքան օրհնություն կլինի մեր բոլորի վրա։ Խնդրում եմ, դուք էլ այս խոսքերը տարածեք ձեր ընկերների հետ, կիսեք ձեր էջերին, որպեսզի մեր ժողովուրդ իմանան այս բաները, մտածեն այս ամենի մասին եւ իրենք էլ փոխեն իրենց կյանքերը։ Փառք Աստծո ամեն ինչի համար։ Այո, գանձասարես նկարեցի, ժողովուրդ ջան, մենք հիմա գնում ենք ժամերգության այս մթին երեկոյան Խաղական հանգստյան ժամերգություն ենք անել։ Տեսեք ինչ գեղեցիկ է այստեղ։ Լռություն։ Այո, լռությունը լսեք։
գնանք։ Ահա։ Դե բարի երեկո, ժողովուրդ ջան, մենք էլ գնանք մեր աղոթքը անենք։ Ողջ եղեք։